Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Րոպեներ առաջ տեղեկացա, որ հոկտեմբերի 15-ից այս 2,5 միավորանոց քաղաքային իշխանությունը, որը ոչ լեգիտիմ է եւ չունի երևանցիների մեծամասնության վստահության քվեն, այլ կուլիսային կեղտոտ առևտուրների եւ կեղտոտ գործարքների արդյունքում է կարողացել իշխանությունը վերցնել Երևան քաղաքում, շարունակում է դժվարացնել մեր քաղաքում տեղաշարժը, ընդհանրապես քաղաքում ապրելակերպը։ Հերթական դժվարությունը, որը փորձում են անել, մետրոյի կայարաններում դրամարկղերի վերացումն է։ Այսինքն այն մարդիկ, ովքեր կանխիկ գումարով փորձում էին դրամարկղի աշխատակցի օգնությամբ լիցքավորում անել, որպեսզի օգտվեին մետրոյից, արդեն ունենալու են հավելյալ դժվարություններ։ Նաև շատ կարևոր է, որ մետրոյի դրամարկղերում աշխատում են 30 եւ ավելի աշխատակիցներ, ովքեր հոկտեմբերի 15-ից համալրելու են գործազուրկների շարքը։ Ահա սա է այն իրականությունը, որը բերել է ՔՊԿ-ն իր կուլիսային եւ նաև ոչ կուլիսային գործընկերների հետ։ Միացեք, որ փոխենք, այս իրավիճակը պետք է փոխել։